Խաղաղություն ձեզ սիրելի եղբայրներ, քույրեր, սրտանց ասենք փառք մեր Տեր Աստծուն։ Շնորհակալություն հայտնենք Տիրոջից այսօրվա համար, որ Աստված ընձեռնել է մեզ այս հնարավորությունը։ Սիրելի եղբայրներ, քույրեր, մենք ապրում ենք վերջի օրերում եւ եկեղեցին այսօր շատ բան ունի անելու մեր ազգի փրկության, մեր հարազատների փրկության եւ ինչու՞ չէ մեր անձերի փրկության համար։ Դրա համար սիրելի եղբայրներ, քույրեր, այսօր մենք եկեղեցում հայտարարել ենք ծոմապահություն, վաղվանից ասենք 10, 11, 12 այդ 3 օրերը ծոմապահության աղոթներ արելու մեր երկրի համար, մեր ազգի համար, մեր ժողովրդի համար։ Քանի որ ապրում ենք վերջի օրերում, սիրելիներս, ու մենք մեր աչքերով տեսնում ենք, թե ինչ է կատարվում երկրի վրա։ Մարդիկ կարծես վախերի մեջ, չգիտեն թե վաղը ինչ կկատարվի։ Եվ այդ վախերի ազդեցության տակ այսօր մարդիկ շատերը ստանում են տարբեր տեսակի հիվանդություններ, հուսահատություններ են լինում մարդկանց մեջ եւ ամեն վատ բաները, որովհետեւ չգիտեն թե ինչ անելու, ապագան կարծես անորոշ է, եղբայրներ, քույրեր։ Բայց սիրելիներս, ես էլ ձեր նման մեկն եմ եւ ես էլ մտածում եի այս բաների մասին եւ Տերը ինձ հիշեցրեց Լուկասի ավետարանի 21-րդ գլխի մեջ 2-3 համար եմ ուզում կարդալ 33 համարից Երկինքն ու երկիրը պիտի անցնի, բայց իմ խոսքերս բնավ պիտի չանցնին։ Իսկ դուք զգուշացեք ձեր անձերուն, չլա որ սիրտերնիդ գերուխումով ու գինովությունով եւ աշխարհային զբաղմունքներով ծանրանա ու հանկարծակի այն օրը ձեր վրա հասնի։ Բացի բոլոր երկրի երեսը բնակողներուն ամենու վրա որոգայթի պես պիտի հասնի։ Ուստի արթուն կեցեք ու ամեն ատեն աղոթ գրեք, որ արժանի ըլլակ այն բոլոր ըլլալու բաներ են ազատվելու եւ որդու մարդու առջեւ կանելու։ Այս բաները Տերը սովորացնում էր ցերեկը տաճարի մեջ եւ գիշերները հելնում էր Դետենաց լեռը, այնտեղ էր գնում եւ աղոթք էր անում։ Այս խոսքի վրա եմ ուզում մեր ուշադրությունը դարձնենք, որ Տերը մեզ ասում է 36 համարը 21-րդ գլուխ 36 խոսքը. Ուստի արթուն կեցեք ու ամեն ատեն աղոթ գրեք, որ արժանի լակ այն բոլոր ըլլալու բաներեն ազատվելու եւ որդու մարդու առջեւ կենալու։ Սիրելիներս, այստեղ Աստված, եթե նայենք այս վերջի օրերի մասին, որ գրված է 3 ավետարաններում, Լուկասի 21-րդ գլխում, Մարկոսի ավետարանի 13-ում եւ ասենք այդպես Մատթեոսի 24-ում, այս բոլոր տեղերում, եթե նայում ես, գրված է, որ այս խոսքերը գրված է, որ աղոթ կարեք եւ արթուն կացեք։ Արթուն կենալ է մեզ հրավիրում Տերը, արթուն մնալ։ Հիմա սիրելիներս, եթե մենք արթուն լինենք, ասма այն բաները, որը պիտի լինեն, մենք այդ լինելու այդ վատ բաներից ազատված կլինենք եւ կկանգնենք որդու մարդու առջեւ։ Հիմա ես եղբայրներ, քույրեր, ուզում եմ ձեզ համար կարդալ մի քնած մարդու մասին, որ արթուն չէր
Եվ տեսեք ուրեմն Հովնանի մարգարության մեջ կարդում ենք սիրներս, որ Տերը որոշել էր, որ Նինվե մեծ քաղաքը կործաներ իրանց մեղքերի պատճառով։ Բայց Աստված, քանի որ սիրում է մարդուն, նա միշտ իր զավակներին նախորոք հայտնում է, նախորոք ուզում է մարդիկ դառնան, զգուշանան, ապաշխարեն, որպեսզի չկորսվի։ Եվ դրա համար Աստված որոշեց Հովնանին ուղարկել Նինվե մեծ քաղաքը, այնտեղ քարոզի, որպեսզի Նինվեն չկորսվի։ Եվ այսպես ասեց Հովնանի մարգարության առաջի գլուխ 2-րդ խոսքից. Երիր Նինվե մեծ քաղաքը գնա ու անոր դեմ քարոզություններ է, քանզի անոնց չարությունը իմ առջևս ելավ։ Այնքան մեծ էր նինվայացիների չարությունը, որ Տիրոջ առջև էր բարձրացել։ Մեղքերը այնքան շատ բարձրացել էին։ Սակայն դրանից ելնելով այդ բանով հանդերձ Տերը նորից չէր ուզում կորցնել, ապա ուզում էր ման գար, ճանապարհ գտներ, որ Նինվե այդ մեծ քաղաքը չկորցներ։ Եվ Հովնանը ելավ, փոխանակ գնա Նինվե, նավ նստեց եւ գնաց Թարսիս քաղաքը։ Թարսիս քաղաքը Իսպանիայի մոտ է գտնում, եւ այսօր էլ դրա տեղը կա, չգիտեմ, Թարսիսա կոչում թե ինչ, ուրիշ լեզվով։ Բայց երբ որ նավ նստեց գնա դեպի Թարսիս գնալու, Տերը ծովի մեջ մեծ քամի արավ, շատ մեծ քամի արեց, եւ ծովի մեջ փոթորիկ եղավ, այնպես որ նավը խորտակելու վտանգի մեջ էր։ Եվ նավարները վախեցան, եւ ամեն մեկը իր Աստծուն կաղաղակեր։ Եվ նավի մեջ ինչքան կարասիներ կար, ծովը նետեցին, որպեսզի նավը թեթևացնեն, որ չխորտակվի։ Բայց շատ հետաքրքիր է, սիրելիներս, այդ դեպքում այդտեղ 5-րդ խոսքում ասում է, որ ուրեմն ծովը նետեցին, որպեսզի զանիկա իրենց մեջ թեթևացնեն, բայց Հովնան նավուն խորշը իջնելով պառկել էր ու խորում կքնանար։ Հետաքրքիր է, սիրելիներս, Հովնանը իջել էր նավու խորշը եւ շատ խորը քնի մեջ քնած էր։ Դե բնական է, որ Հովնանը քնած էր, մարդիկ կարասիներ էին նետում, իրենց կարասիներն էին նետում ծովի մեջ, ամեն մեկ իր Աստծուն էր աղոթ կանում, բայց Հովնանը ոչ մի բան դրանից տեղեկություն չուներ, որովհետև խորը քնած էր։ Ուրեմն սիրելի եղբայրներ, քույրեր, քնած մարդը չի կարող տեսնել, որ գալիս է փոթորիկը, չի կարող տեսնել այն վտանգները, որ կարող է լինել իր հետ, ինչպես այս Հովնանի հետ։ Եվ նավապետը մոտեցավ Հովնանին եւ ասավ. «Քեզի ինչ եղավ, ով խորում քնացող, ելիր քո Աստծո աղաղակե, թերևս Աստված մեզ հիշե ու չկորսվի»։ Եվ իրարու ասեցին. «Հիմա եկեք վիճակ ձգենք եւ իմանանք, թե այս չարիքը որու պատճառով մեր վրա եկավ»։ Հետաքրքիր է, սա էլ էր Տիրոջից, որ վիճակ ձգեցին։ Եվ վիճակ ձգեցին, վիճակը ընկավ Հովնանի վրա։ Եվ Հովնանին ասեցին. «Հիմա պատմեմ էզի, թե այս չարիքը որու պատճառով մեր վրա եկավ։ Քու գործդ ինչ է, ուր կու գաս, քու երկիրդ որն է, դու որ ժողովրդից ես»։ Եվ անիկա ասավանոց. «Ես եբրայեցի եմ եւ ծովն ու ցամաքը ստեղծող երկնքի Աստուծմե Եհովայի կվախնամ»։ Եվ այն մարդիկը խիստ շատ վախեցան ու անորսին. «Այդ բանը ինչու էր»։ Քանզի այն մարդիկը գիտցան, որ Տիրոջը երեսեն կփախչեր, բազի անոնց պատմել էր։
Եղբայրներ քույրեր, Հովնանը փախչում էր տիրոջ երեսից։ Բայց կարողացավ փախնել, ինչ եք կարծում։ Ոչ, այսօր խորը քնացողներ կան, մեղքի քնի մեջ քնած են եւ կարծում են, որ կարող են փախչել տիրոջ երեսից։ Բայց եղբայրներ քույրեր, մենք տեսնում ենք Հովնանի օրինակով, որ Հովնանը, երբ որ ասենք, պարզվեց, որ պատճառը ինքն է, որ եւ ինչն էր պատճառը, որ ինքը տիրոջ երեսից փախչում էր, այդ էր պատճառը, որ ծովը ալեկոծվել էր։ Այդ էր պատճառը, որ այդ ամբողջ նավի ժողովուրդը պետք է կորսվեին։ Եվ այդ ժամանակ Հովնան ասեց. ինձի վերցուցեք եւ ծովը նետեցեք։ Եվ ծովը ձեզ մե պիտի դադարի, քանզի ես գիտեմ, որ այս մեծ փոթորիկը իմ պատճառովս եղավ։ Ցայլ էր տիրոջպես, որ ինքը ասեց։ Եվ ուրեմն նետեցին ծովը։ Հովնանին վերցրին եւ նայի վրայից նետեցին ծովը։ Եվ այդ մարդիկը թիվ քաշելով փորձում էին ծովը դարձնել դեպի ցամաքը, բայց սաստկանում էր։ Ուրեմն քամին սաստկանում էր եւ նրանք աղաղակեցին Եհովային, ասին, «Ո Եհովա, կաղաչենք այս մարդուն հոգին համար չկորսվին, ու մեր վրա անմեղ արյուն մի դներ, քանզի դու որ Եհովա ուզածդ, դու ով Եհովա ուզածիդ պես էիր»։ Եվ Հովնանը վերցուցին եւ ծովը նետեցին եւ ծովը իր սաստկությունեն դադարեցավ։ Հենց որ Հովնանին գցեցին, այսինքն մեղքի պատճառը վերացավ, այդ ժամանակ նաեւ քամին դադարեց եւ այդ ժամանակ Եհովայի մեծ վախով վախեցան այդ մարդիկը եւ Եհովայի զոհ մատուցին եւ ուխտեր արեցին։ Եվ ինչ կատարվեց, երբ որ Հովնանին գցեցին ծովի մեջ, մի մեծ ձուկ, կետ-ձուկ կուլ տվեց Հովնանին եւ Հովնանը 3 օր ու 3 գիշեր ձկի փորի մեջ մնաց։ Եվ երկրորդ գլխում կարդում ենք արդեն, որ Հովնանը ձկի փորից աղոթք արեց, Աստծուն աղոթք արեց եւ ասեց. «Իմ նեղությունից Տիրոջ աղաղակեցի, եւ անիկա ինձ պատասխան տվավ, գերեզմանի փորին կանչեցի, ու իմ ձայնս լսեցիր»։ Գերեզմանը ստեղ նկատի ունի գետի փորը։ Հետաքրքիր ասма, իմ նեղությանս Տիրոջ աղաղակեցի, նեղությունից Տիրոջ աղաղեցի, եւ անիկա ինձ պատասխան տվավ, գերեզմանի փորին կանչեցի եւ իմ ձայնս լսեցիր։ Աղոթքով Հովնանը գետի փորից հաղորդակցվել էր Տիրոջ հետ։ Եվ ասма դու ինձ արևելյան ծովի մեջ նետեցիր եւ քո եղեներդ ինձ պաշարեցին, քո ամեն կոակները, տալիքներդ իմ վրայից անցան, ու ես էսի քո աչքերդ առջևեն վռնդվեցա, բայց տակավին քո սուրբ տաճարիդ պիտի նայեմ։ Հետաքրքիր է, Հովնան այս վիճակի մեջ, պատկերացրեք ծովի մեջ եւ կետ ձկի փորի մեջ, այսքան հեռացած Տիրոջից, եւ ինչ ասում, որևէ մարդու մտքով անգամ չէր անցնի, որ Աստված իրեն կարող է նորից ողորմություն անել։ Բայց Տերը ողորմած բազմագութ Աստված է։ Անգամ այդ կետ ձկի փորի մեջ Աստծո շնորհքը երևաց։ Եվ Աստծո շնորհքը իջավ, հասավ Հովնանին, եւ Հովնանը հավատաց եւ ասեց տակավին քո սուրբ տաճարին պիտի նայեմ։ Դեր ծովի մեջ, դեր կետ ձկի փորի մեջ, տակավին քո սուրբ տաճարին պիտի նայեմ։ Զիս միջև հոգիս ջուրերը պաշարեցին, անդունդը ամեն կողմես զիս շրջապատեց, կնիվները գլուխս փաթաթվեցան, լեռներուն տակեր իջա, երկիրի նեգերովը հավիտյանին բոլորտիքս էր, բայց դու իմ կյանքս գուբեն հանեցիր։ Ով իմ Տեր Աստվածս։ Հետաքրքիր է, սիրելիներս, այս խոսքերը Հովնան ասում է ոչ թե արդեն կետ ձկի փորից դուրս գալուց հետո, այլ ասում է կետ ձկի փորի մեջ, բայց դու իմ կյանքս գուբեն հանեցիր։ Հովնանը թեպետ ձկի փորի մեջ էր,
Բայց Հովնանը հավատքով տեսնում էր այդ Աստծո հետ ունեցած հաղորդակցության միջոցով ինքը տեսնում էր կետ ձկի փորից դուրս եւ իմ հոգիս մարեցավ Տեր հիշեցի եւ իմ աղոթքս քեզի քու սուրբ տաճարը հասավ սուտ ունայնություններու նայողները իրենց լալու ողորմությունը կթողեն շատ կարևոր համար է սուտ ունայնություններու նայողները ովքեր որ սուտ ունայն բաների են նայում նրանցով են տարվում իրենց լալու ողորմությունը թողում են բոլոր մարդկանց համար Աստված ողորմություն ա պահել բայց եթե մեկը նայում ասուտ ունայնություններին նա թողում Աստծո ողորմությունը իսկ ինքը ասում բայց ես շնորհակալության ձայնով քեզ զոհ պիտի մատուցանեմ ու հրացը սուխտը պիտի կատարեմ փրկությունը Տիրոջ մեն է հետարքիր ասա դեր այդ ձկի փորի մեջ շնորհակալության ձայնով քեզի զոհ պիտի մատուցանեմ ով կարող է այդ ձկի փորի մեջ այդ աղիքների այդ ես չգիտեմ այդ հոտերի մեջ շնորհակալություն հայտնի Տիրոջը եղբայրներ քուրեր մեզ մի փոքր դժվարություն ա լինում մենք նեղանում ենք Տիրոջից նեղանում ենք ինչի համար այս բաները պատահեցավ բայց Հովնանը ունենալով արթուն վիճակ տվյալ բային ինչպես կարդացինք ասեց արթուն կացեք արթուն վիճակն էր պատասխանը որ նա այդ ձկի փորի մեջ ասում էր փրկությունը Տիրոջ մեն է եւ շնորհակալության ձայնով քեզի զոհ պիտի մատուցանեմ կարող ես դու այդ ձկի փորի մեջ շնորհակալություն հայտնել մենք որպես մարդ իհարկե չենք կարող բայց եթե Տերը մեզ հետ լինի եթե Տիրոջ ներկայությունը այդ ձկի փորի մեջ մեզ հետ լինի բնական է մենք կարող ենք ասել ուրեմն սիրելի եղբայրներ քուրեր ամեն ինչ կախված է նրանից թե Տիրոջ ներկայությունը մեզ հետ է թե ոչ աղոտ կարեք որ փորձության մեջ չգնեք եւ հետո 10 համարում ասում որ եւ Տերը ձուկին հրաման տվավ անալ Հովնանը ցամաքը փոխեց երբ որ Հովնանը շնորհակալության ձայնով աղոտ կարավ մատուցեց Տիրոջը եւ այդ ժամանակ էր որ Տերը հրաման տվեց այդ ձկին եւ այդ ձուկը Հովնանին տարավ ցամաքը եւ Տերը Տիրոջ խոսքը երկրորդ անգամ եղավ Հովնանին եւ ասել ելիր հիմա մեծ քաղաքը Նինվե գնա քարոզի այն քարոզությունը որ ես քեզի պիտի խոսեմ եւ Հովնան Տիրոջ խոսքին համաձայն ելավ Նինվե գնաց իսկ Նինվե խիստ մեծ քաղաք մներ 3 օրվա ճամփու տարածությամբ եւ Հովնան սկսավ քաղաքը մտնել ու 1 օրվա ճամփա մտնելով կքարոզեր ու կսեր դեռ 40 օր կա որ Նինվե պիտի կործանի եւ տեսեք Նինվեի մարդիկը լսելով որ Նինվե պիտի կործանվի ինչի պիտի կործանվեր մենք առաջի գլխում կարդացինք որ Նինվեի ուրեմն մեղքերը մինչև Տիրոջ արչև ելավ եւ այդ պատճառով պիտի կործանվեր բայց երբ որ Նինվեն գնաց քարոզեց եղբայրներ քուրեր այդ մարդիկ ծոմ պահեցին ուրեմն թագավորից մինչև վերջի մարդը ծոմապահություն քարոզեցին եւ անոնցից մինչև մեծ նպստիկը քուրծական եւ այս խոսքին Նինվեի թագավորին խոսքը Նինվեի թագավորին հասավ որ պետք է կործանվի Անիկա իր աթորեն ելավ ու վրայի պատմությունը հանեց եւ քուրծակավ ու մոխիրի վրա նստավ այն թագավորական զգեստը հանեց եւ նստեց մոխիրի վրա եւ բոլոր մեծամեծերին բոլորին հրաման տվեց եւ ասեց մարդ կամ անասուն արչար կամ ոշխար որևէ բան չուտի չարացի ու ջուր չխմի եւ մարդիկը ու անասունները քուրծակին ու բոլոր ուժով Աստծո աղակեն որ բոլոր ուժով Աստծո աղակեն եւ ամեն մարդ իր չար ճամփային ու իր ձեռքերուն մեջ եղած անիրավությունեն դառնա ուրեմն ոչ միայն ծոմ պահեցին այլ ամեն մեկի չար ճանապարհից ետ դարձավ եւ թագավոր ասեց եւ ով գիտե
Թերևս ասված դառնա ու զղջա իր սաստիկ բարկությունեն, դառնա ու չկորսվին։ Եվ Աստված անոնց գործերը տեսավ, որ են չար ճամփաներեն դարձան, եւ Աստված զղջաց այն չարիքին համար, զորսել էր թե անոնց է ու զանիկա չրավ։ Ուրեմն եղբայրներ քուրեր, մենք տեսնում ենք, որ այս ծոմապահության միջոցով Աստված այն քաղաքին, որ որոշել էր, որ պիտի կործաներ, երբ որ թագավորը եւ մինչեւ վերջի մարդը ծոմ պահեցին, այսինքն ծոմի իմաստը եղբայրներ քուրեր հաց չուտելը չի, երբ որ ծոմ պահեցին, ապա Աստված նրանց լսեց նրանց աղոթքը եւ այդ քաղաքին ողորմություն արավ։ Ինձի արդարության կանոնները կհարցնեն, Աստծո մոտենալու կփափակեն։ Լավ բան է, որ մենք մոտենում ենք Աստծուն փափակելու։ Եվ ասում են, ինչու մենք ծոմ պահեցինք եւ դու չտեսար։ Մեր անձերը չարչարեցինք ու դու չգիտար։ Ահա ձեր ծոմապահության օրը ձեր բաղձանքը կկատարեք եւ ձեր ամեն պահանջմունքները խստությամբ կպահանջեք։ Ձեր ծոմապահության օրը ձեր բաղձանքը, ձեր ցանկություններն եք ուզում կատարել։ Եվ ձեր ամեն պահանջմունքները խստությամբ պահանջում եք։ Կռվի ու վեճի համար եք ծոմ պահում։ Չարության բռունցքով զարնելու համար եք ծոմ պահում։ Դրա համար ասում այսօրվան պես ծոմ մի պահեք, որ ձեր ձայնը բարձրերը լսել տակ։ Ծոմ են պահում, որպեսզի իրենց ձայնը Աստված լսի։ Բայց իմ ընտրած ծոմապահությունս եւ մարդում իր անձը խոնարհացնելով այսպես կլա, իր գլուխը կնիմի պես ծռելով եւ իր տակ քուրց ու մոխիր հատարածելով կլա, ասիկա ծոմապահության ու Տիրոջ ընդունելու օր պիտի անվանես։ Ահա այս իմ ընտրած ծոմապահությունս, որ անիրավության կապերը քակես, լուծին կապերը թուլացնես, հարստարություն կրողները ազատ թողես եւ ամեն լուծը կոտրես, ու հացը տանոթին բաժնես, թաբարական տնակները տունը տունտունես, երբ մերկ մտեսնես, զանիկա հագցնես, ու քու մարմինեդ քեզ չպահես։ Ասա է Տիրոջ ընտրած ծոմապահությունը, որ հարստարության կրողները ազատ թողես, հացը անոթին բաժանես, թափառականներին տունը տնտունես, անիրավության կապերը քանդես, եւ սա է Տիրոջը հաճելի ծոմապահությունը եղբայրներ։ Հիմա մենք ծոմապահություն ենք հայտարարել։ Ուրեմն եթե ունես մարդ, որի հետ դու հարցեր ունես լուծելու, դու այդ մարդու հետ ինչ հարց որ ունես լուծելու, հաշտվելու կամ ասենք ինչ որ տալիք առնելիք ունեք, այդ բաները իրար հետ որոշեցեք եւ արդյուն կենանք, չլինի թե մենք դիմավենք այն Հովնան մարգարեին, որ ուրեմն նավի մեջ, խորշի մեջ խորը քնած էր, փոթորիկ էր լինում, բայց ինքը չէր հասկանում։ Այսօր շատերս եղբայրներ քուրեր, հնարավոր է նմանվենք այն Հովնանին, որ այսօր տեսեք երկրագնդի վրա ինչեր է տեղի ունենում, բայց մենք քնած վիճակ ունենանք եւ մենք չհասկանանք։ Պետք է արթնանալ քնից, եղբայրներ քուրեր։ Արթնացիր դուն, որ կքնանաս, կանգնիր մեռելներեն եւ Քրիստոս քեզի լույս պիտի տա։ Եվ այս վերջում եղբայրներ քուրեր, ուզեմ միտեղ էլ կարդամ անցյալ օրը ես այդտեղ կարդացի Զաքարիա մարգարությունից, ես նորից կուզեմ հիշեցնել այդ տեղը։ Զաքարիա մարգարության 3-րդ գլխի մեջ կարդում ենք, որ Երուսաղեմից վերադարձածները Հոսեդեկյան Հեսուի եւ Սաղաթելյան Զորաբաբելի միջոցով երբ որ նրանք եկել էին եւ Աստված Զաքարիային մի տեսիք ցույց տվեց 3-րդ գլխում եւ Տերը ինձի ցույցուց մեծ քահանա Հեսուն, որ Տիրոջ հրեշտակին արժեվ կանել էր եւ սատանա անոր աշխոմը կկայներ եւ սատանան անոր աշխոմը կկանգներ։ Ուրեմն հետաքրքիր է սիրելիներս, սատանան կանգնել էր Հեսուի աջ կողմում եւ Տերը սատանային ասեց. Տերը քեզ հանդիմանի, ով սատանա,
ու քեզ Երուսաղեմը ընտրող Տերը հանդիման է, միթե ասիկա կրակե հանված հանձող չէ, ու Հեսու աղտոտ հանդեսներ հակել էր ու հրեշտակին արջև կկայներ։ Եվ իր արջև կայնողներուն պատասխան տվավ ու խոսեցավ ասելով. աղտոտ հանդեսներ ատոր վրա են հանեցեք եւ անոր ասավ նայեք քո անությունը վրա է թվերցուցի ու քեզի պատվական զգեստներ պիտի հագցնեմ ու ես ասի որ անոր գլուխը մաքուր խոյ դնեն եւ անոր գլուխը մաքուր խոյ դրին ու անոր հանդեսներ հագցուցին ու Տիրոջ հրեշտակը կայնել էր։ Հեսու մեծ քահանան աղտոտ հանդեսներ էր հագել Աստծո առջև եւ սատանան կանգնել էր այնտեղ որպեսի մեղադրող որպես կողմ որպեսի Աստված պատժի Հեսուին։ Նախ ասեմ սիրելիներս Հեսուն որպես քահանա քահանայապետ նա խորհրդապատկերում է ամբողջ Իսրայել ժողովուրդն խորհրդապատկերում եւ այդ աղտոտ հանդեսները ոչ թե իր աղտոտ հանդեսներն էր այլ ամբողջ Իսրայել ժողովրդի ընդհանուր մեղքի հանդեսներն էին եւ դրանով էր կանգնած Աստծո առաջ։ Այստեղ Զաքարյան նկարագրում է կարծես դատարանի մի դահլիճ լինի, որտեղ դահլիճում Հեսուն, որ քահանայապետը նկարագրվում է որպես մեղադրյալ, Աստված որպես դատավոր, Հիսուս Քրիստոսը որպես դատապաշտպան եւ սատանան որպես դատախազ, որպես մեղադրող։ Սատանան որպես մեղադրող ուզում է որ Աստված պատժի հրեաներին, որպեսի որպես մեղավոր մի ժողովուրդ դա խորհրդապատկերում է Հեսուի աղտոտ հանդեսները։ Եվ իհարկե սատանայի առաջարկությունը թվում է ճիշտ աղտոտ հանդեսները, որը խորհրդապատկերում է մեղքը, արդարացի է, որ մեղքի համար պատիժ պետք է լինի։ Եղբայրներ քույրեր, բայց այստեղ հաշվի չի առնվում Աստծո շնորհքը։ Այո, սիրելիներս, այդ մեղքի համար պատիժը եղբայրներ քույրեր, Աստված պատժել է ոչ թե Հեսուին է պատժում, Իսրայել ժողովրդին է պատժում, այլ Աստված պատժել է իր որդուն Հիսուս Քրիստոսին եւ դրա համար եղբայրներ քույրեր Աստված Հիսուսին պատժելով Հիսուսը գալով աշխարհ մեռնելով մեր մեղքերի համար կրել է այդ մեծ պատիժը եւ դրա համար էլ արդեն սատանան որպես մեղադրող կողմ արդեն իր մեղադրանք ուժ չուներ, որովհետեւ Հիսուսը խաչվել էր, Հիսուսը մեռել էր այդ մեղքերի համար եւ դրա համար Տերը հրաշտակին հրամայեց եւ ասեց որ այդ աղտոտ հանդեսները հանեն եւ նրա փոխարեն պատվական զգեստներ հագցնեն։ Ասենք փառք ես Տեր, շնորհակալ ենք Տիրոջից եղբայրներ քույրեր, որ Տերը այս մեծ գործը կատարել է մեզ համար։ Հիմա երբեմն եղբայրներ քույրեր, երբեմն մենք այդպես մեր մտքով երբեմն ասնում է արդյոք Տերը մեզ ներել է։ Երբեմն մտքեր է գալիս, կասկածներ է գալիս, արդյոք անցյալի մեղքերը ներել է Աստված մեզ։ Եվ վերջապես ո՞նց է ներել։ Եվ եղբայրներ քույրեր, շատ հաճախ նաև մենք երբեմն նմանվում ենք Միքիա մարգարեին, Միքիային, որ Միքիան եղբայրներ քույրեր ասում էր, որ ինչ անեմ, ինչ բերեմ Տիրոջ առջև։ Միքիան 6-րդ գլխում, այսպես է ասում, 6-րդ համարից, Տիրոջ առջև ինչով երթամ ու բարձրալ Աստծո առջև ինամ, արդյոք անոր առջև ողջակեզներով, 1 տարեկան որդերով երթամ, արդյոք Տերը հազարավոր խոյերու կամ բյուրավոր յուղի գետերու պիտի հավնի, արդյոք իմ հանցանքից համար, իմ անդրանիկս, իմ հոգուս մեղքի համար որովարից պտուղը տամ։ Երբեմն մարդու մեջ կասկածներ է գալիս եւ մարդը մտածում է ինչ անեմ։
Ինչ անեմ, որ փրկվեմ, ինչ անեմ, որ Աստված իմ բոլոր մեղքերը ջնջի, ինչ անեմ, եղբայրներ քուրեր, հնարավոր է որ մենք նայենք մի քանի մեղք ասենք ջնջել է, բայց այս մեղքը հաստատ ջնջած չի լինի։ Բայց եղբայրներ քուրեր, ասեմ ձեզ, որ ես էլ նման վիճակ եմ ունեցել։ Արդյոք Տերը իմ մեղքերը ջնջել է, թե չէ։ Եվ գիտեք ինչ ստացա, այդ պահին ինչ ինձ միտք եկավ։ Եղբայրներ քուրեր, հիշեցի Հիսուսին, որ Հիսուսի համար գրված է Առաջի Հովանու երկրորդ գլուխ առաջի երկրորդ խոսքերը, որ ասում է մեզ մեր սիրելի առաքյալ Հովանեսը, գրում եմ ձեզ որդյակներ, որ մեղք չգործեք, բայց եթե մեղք գործելու ալլակ, Հիսուս Քրիստոս արդարը բարեխոս ունեք, եւ անիկա մեր մեղքերին քավությունն է, ոչ միայն մերիններուն, հապա բոլոր աշխարհի ալ։ Անիկա մեր մեղքերի քավությունն է, ոչ միայն մերիններուն, հապա բոլոր աշխարհի ալ։ Այս խոսքերը երբ որ գրվում է մեր սրտի տախտակների վրա, սիրելիներս, մենք ուժ ենք առնում, որ Հիսուս Քրիստոսը, եթե աշխարհի բոլոր մարդկանց մեղքերի քավությունն է, եթե նայում ենք սիրելի եղբայրներ Նոյի օրերում 6-րդ գլխում ծննդոց մենք կարդում ենք, որ մարդկանց սրտի խորհուրդները ամեն օր չար էին, եւ մենք կարդում ենք, որ բոլոր մարդկանց մեղքերի համար Հիսուս Քրիստոսը քավություն եղավ։ Եթե աշխարհի բոլոր մարդկանց մեղքերը պատկերացրեք, ինչքան շատ կլինի։ Եվ դու քո մեղքը դիր այդ ամբողջ աշխարհի մարդկանց մեղքերի կողքին մի նժարի մեջ։ Մի նժարում ամբողջ աշխարհի մեղքերը դիր, իսկ մյուս նժարին քո մեղքերը դիր։ Ինչ է կարծում, քո մեղքերը ինչ կլինի այդ ամբողջ աշխարհի մարդկանց մեղքերի նկատմամբ։ Իհարկե, շատ չնչին մի բան կլինի։ Բայց եթե Աստված այդքան մեղքերը ներել, ամբողջ աշխարհի մեղքերը ներել, քավություն ա տվել, որպեսզի որ հավատա չկորսվի, ապա հավիտենական կյանք ունենա, ելուր մնաց իմը եւ քոնը։ Դրա համար սիրելիս, ինչքան որ կհիշես քո անցյալ մեղքերը, հիշիր, որ Տերը դրանք ներել է, Տերը դրանց համար քավություն ա արել, եւ իր արյունը դրա վկայությունն է, ով որ հավատա չի կորսվի, ապա հավիտենական կյանք ունենա։ Եթե խոստովանենք մեղքերնից, հավատարիմ ու արդար է անիկա մեր մեղքերին թողություն տալու եւ մեզ ամեն անիրավությունից սրբելու։ Ուրեմն ձեր մտքերը, սիրելի եղբայրներ քուրեր, թող կասկածներից ազատագրվի, թող ոչ մի կասկած չկարողանա խաբել մեզ, ընկճել մեզ։ Իհարկե, կասկածելը սիրելի եղբայրներ, մեղք չի, երբ որ մեր մեջ կասկածներ ա գալիս, բայց եթե այդ կասկածները մեզ տանում է դեպի մեղքը ու դեպի մեզ գցում է վիճակից, իհարկե դա արդեն մեղք է։ Օրինակ, եթե հիշենք Հովանես Մկրտիչը, Մատթեոս 11-րդ գլխում, կարդում ենք, երբ որ Հովանես Մկրտիչը բանտի մեջ էր, ուղարկեց իր աշակերտներին Հիսուսի մոտ եւ ասեց. «Գնացեք ասեք, դու նա ես, որ պիտի գար, թե ուրիշի մեզ սպասենք»։ Եվ Հիսուսը ասեց աշակերտներին. «Գնացեք ասեք Հովանեսին, որ աղերը քայլում են, բորոտները մաքրվում են, քույրերը տեսնում են եւ աղքատներին ավետարան ա քարոզում»։ Նա ասեց, որ ես եմ։ Եղբայրներ քուրեր, Նոյը երբ որ ջրհեղեղից ազատվեց, եկավ Մասիս լեռան վրա իջավ, եւ հետո Նոյի սրտում, երբ որ իջավ այդտեղից, դեռ մի տեսակ կարծես վախ կար, բայց եթե հանկարծ անձրև էլ գա, նորից անձրև գա, ինչ կլինի։ Մի տեսակ կարծես կասկածներ կար, բայց Տեր ինչ արավ։ Տերը Նոյի հետ ուխտ արավ, 9-րդ գլխում են կարդում, կարդալ ծննդոց, եւ տվեց ուխտի նշանը, այս բանը ուխտի նշանը էլի, ծիածանը տվեց, որ երբ որ մենք ծիածանը տեսնում ենք, ուրեմն իմանում ենք, որ երկիրը այլևս ջրհեղեղով չի կորսվելու։ Շատ եւ
հին ուխտի նոր ուխտի սուրբեր են կասկածներուն չէ, բայց Տերը բոլոր կասկածներից մեզ ազատել է։ Թող այս կասկածներից էլ ազատի եղբայրներ քուրեր, Աստված մեզ սիրում է եւ մեզ համար սքանչելի մի թակավորություն է պատրաստել։ Եվ սա մի միջոց է ոչ թե մեզ տանջելու, սա մի միջոց է ոչ թե մեզ կորցնելու, երբ որ Նինվեն գնում էր քարոզելու, երբ որ Հովնանը գնում էր Նինվե քարոզելու, այդ քարոզելու նպատակը ոչ թե Նինվեն կորցնելն էր, այլ Նինվեն ապրեցնելը։ Այսօրվա այս վիճակները կարծես մի քարոզ Աստծո կողմից, եւ այս քարոզի իմաստը ոչ թե մեզ կորցնելն է, այլ այս քարոզի իմաստը մեզ արթուն պահելն է։ Տիրոջ այս գործերը եղբայրներ քուրեր, երբ որ թույլ է տալիս աշխարհի մասշտաբով այսպիսի բաներ, բնականաբար առանց Տիրոջ թույլտվության սա չի լինի, սա նրա համար է, որպեսզի արթնացնի մեզ, ինչպես արթնացան Նինվեի մարդիկը։ Թող Աստված օրհնի եւ մենք արթուն լինենք, արթուն վիճակ ունենանք, ոչ թե Հովնանի նման քնած լինենք։ Թող Աստված օրհնի եղբայրներ քուրեր։ Ուրեմն ամեն օր արթուն լինելու համար մեզ պետք է կարդալ Աստծո խոսքը, խոր ուշադրությամբ կարդալ, աղոթք անել, Տիրոջից առնել օրվա կերակուրը, որպեսզի միշտ արթուն մնանք, եթե ոչ կքնանանք։ Տերը ասում է, որ մի քնանար, ասում, արթուն կեցիր Տերը, մի քնանար։ Եվ սա է մեր անելիքը եղբայրներ քուրեր, որ մենք արթուն կենանք եւ արթուն վիճակի մեջ եղբայրներ քուրեր, մենք շատ բաներ կհասկանանք, Տերը մեզի նշաններ կտա, հրաշքներ կտա, Տերը մեզի մարգարություններ կտա եւ մենք իմանանք եղբայրներ քուրեր, եւ մենք էլ պետք է այն ժողովրդին, այս աշխարհի մեջի ժողովրդին, նրանց համար աղոթենք, մեր ազգի համար աղոթենք, որպեսզի մեր ազգը չկորսվի եղբայրներ քուրեր։ Մենք պարտավոր ենք մեր ազգի համար աղոթողներ լինենք։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Ամեն։